Արգելի գործընկերներ, արգելի պարոն Խաչատուրյան, շնորհավորում ենք ձեզ ընտրվելու կապակցությամբ և հրավիրում ենք կենտրոնական ամբիոնի մոտ ելույթի համար։ Արգելի ազգային ժողով, արգելի նախագահող, Հարգելի ազգային ժողովի պատգամավորներ, հարգելի հայրենակիցներ, ազնվորեն հուզում նարից է ինձ համար, շնորհակալություն վստահության համար, երախտապարտեմ բոլորիդ, ինձ այսպիսի մեծ վստահության քվե տալու համար, Երևի դերևս չեմ գիտակցում ամբողջ պատասխանատությունը կամ պահի կարևորությունը ավելի շատ պատասխանատությունը զգում եմ։ Միգուցե ժամանակի ընթացքում, միգուցե չէ, համոզված եմ, որ ավելի կվերագնահատեմ և այս րոպեները հիշելով ինքս կգնահատեմ նաև մեր պետությանը, ձեզ բոլորիդ, որովհետև կարծում եմ ձեզ համար է շատ կարևոր պահ է, այն առումով, որ ձեզ իրավունք է վերապահված ընտրելու Հայաստանի Հանրապետության նախագահի, կարծում եմ դա մեծ պատասխանատություն է։ Ես ինքս իմ մեջ փորձում էի հասկանալ կամ պատկերացնել, թե ինչ պետք է ասեմ այս պահի համար։ Եվ որոշեցի երկու հայտնի մարդկանց մեջբերումներ օգտագործել իմ խոսքում, որպեսզի դրանով ամբողջացնեմ այն, ինչ որ ուզում եմ ասել։ Առաջինը վերաբերում է ազատությանը։ Ես շատ եմ ասում, ասելու եմ միշտ, որովհետև իրականում ամենակարևոր արժեքը մարդուն ի ծնե, որ տրվում է, դա ազատությունն է։ Ճիշտ է, ծնվելուց հետո մեզ սահմանափակումներ են ենթարկում, երևի նրա համար, որպեսզի մենք չսխալվենք, անկանոն շարժումներ անելով մեզ չվնասենք, բայց ինչ որ մի պահ այդ սահմանափակումները վերանում են և մեզ բաց օվկիանոս են թողում։ Եվ մենք դրանից հետո պետք է կողմնորոշվենք, թե որ կողմ են գնում, ինչպես են գնում։ Եվ այդտեղից է սկսում է մեր պատասխանատությունը։ Ինչքանով ենք նաև մենք պատրաստ մեզ ազատ այդ իրավիճակում մեր տեղը գտնելու հասարակության մեջ, մեր անելիքը ճշտելու մեր կյանքում և իհարկե ամենակարևորը, ինչպես օգտակար լինենք մենք ինքներս մեզ, մեր հարազատներին, բարեկամներին, հասարակությանը։ Ես այդ ազատությունը մեկ այլ ձևով եմ ընկալում, ինչքան որ ես ինքս ազատ եմ զգում, ես ուզում եմ, որ իմ դիմացին էլ այդպես լինի։ Եվ երբևիցե չեմ ընդունում, երբ դիմացինը կաշկանդված է, երբ դիմացինը որոշակի սահմանափակումներ ունի։ Եվ այստեղ ուզում եմ մեջբերել հայտնի Սիգմունդ Ֆրոյդի հետևար խոսքերը։ Իրականում մարդկանց մեծ մասը ազատություն չի ուզում, որովհետև այն ենթադրում է պատասխանատություն, իսկ պատասխանատությունը մարդկանց մեծ մասին վախեցնում է։ Դուք այն մարդկանցից եք, ովքեր այս պատասխանատությունից չեք վախեցել։ Ձեր այս քաղաքական կյանք, որ սկսվել է 2018 թվականից հետո, դրա ապացույցն է։ Եվ սա ամենակարևորն է, եթե մարդը զգում է պատասխանատություն, ամեն տեղ, իր անձնական կյանքում, իր տարբեր իրավիճակներում և ավելի կարևոր պետական պաշտոն զբաղեցնելից կամ հենց քաղաքականությամբ զբաղվելից, եթե դա չկա, ուրեմն ստացվում է այնպես, որ երկիրը կամ այն գործը, որը վստահվել է մեզ բոլորիս, պատապալվում է։ Եվ այս առումով ես գնահատում եմ ձեր վստահությունը իմ նկատմամբ, հենց ինձ պատասխանատության ենթարկելու բառը միգուցե ճիշտ չէ, այդ հնարավորություն տալու, որտև սա էլ է ինձ համար փորձություն լինելու։ Միշտ փորձությունները ենք ենթարկվում, բայց այդ փորձություններից պետք է մենք հաղթանակած դուրս գանք։ Եվ մեր բոլորիս խնդիրը միասին դա է լինելու, ես համոզված եմ, որ մենք այդ գործում հաջողելու ենք։ Ես չեմ կասկածում մեր արած գործի և ճշտության և անկեղծության, ազնվության և հայրենիքին և մեր հայրենակիցներին պետ լինելու
cam chim, cam patrastakamutyan mech. Ես չեմ հասկացում, որ մենք այդպես ենք մտածում եւ այդպեսին ենք. Ես կուզեմ, որ մեր հասարակությունն էլ համոզված լինի, որ հանձինս պետության եւ պետական ինստիտուտների ինքը կստանա այն անվտանգությունը, որին մենք բոլորս ենք ուզում, կապրի այն կյանքում, որին մենք բոլորս ենք երազում եւ կունենա այն ապագան, որի մասին մենք բոլորս երազում ենք. Սա նորից շատ կարևոր եմ համարում, որովհետև մեր հետագա համատեղ գործունեությունը միտված է լինելու դրան եւ մեր ձեր կողմից ընդունված բոլոր որոշումները, մեր կողմից ընդունված բոլոր որոշումները հենց այդ նպատակին են ստանձնելու։ Երկրորդը ինչի մասին է ուզում խոսել։ Ընդհանրապես ինչպիսին պետք է լինի պետությունը, ինչ սկզբունքներով պետք է առաջնորդվի, ինչ գաղափարներ պետք է իրականացնի։ Իմ ուսումնասիրությունների արդյունքում ամփոփ ներկայացրել է այդ ամենը մի շատ հայտնի 18-րդ դարի շոտլանդացի դասական տնտեսագիտության վառ ներկայացիչ, փիլիսոփա, տնտեսագետ Ադամ Սմիթը։ Ինչ է ասում ինքը։ Առևտուրը եւ արտադրությունը հազվադեպ կարող են երկարատև ծաղկում ապրել այն երկրում, որտեղ չի գործում օրենքի գերակայությունը, որտեղ մարդիկ ապահով չեն զգում իրենց սեփականությունը տիրապետելու հարցում, որտեղ պայմանագրի նկատմամբ վստահության ամրապնդված չէ օրենքով, որտեղ պետական պաշտոնյան չի գտնում, որ կանոնավոր կերպով պետք է պարտադրի բոլոր նրանց պարտքերը վճարել, ովքեր պետք է վճարեն։ Ես համոզված եմ, որ մենք այս ուղությամբ ենք գնում, մենք իսկապես մեր քաղաքացիներին այս ճանապարհով ենք տանում, օրենքի գերակայությունը մեզ բոլորիս համար գերագույն արժեք, այսպես կարող եմ ասել, մենք սահմանադրությամբ էլ այդ նորմը ընդունված, նույն սեփականության անձեռնմխելիությունը էլի նույն սահմանադրությամբ է որպես այդպես ընդունված, պայմանագրի հետ կապված այս հարցը ուղղակի մեր իրավական դաշտի գոյությունն եւ ամենակարևորը վերջինը։ Կարևոր չէ ինչ պաշտոն ենք զբաղեցնում, մենք բոլորս հավասար ենք եւ այդ հավասար իրավունքը մենք իրականացնում ենք հարկ վճարելով։ Այսինքն մենք բոլորս պետության օրենքի առջև հավասար ենք լինելու։ Կարծում եմ այս սկզբունքներն են, որ մենք իրականացնում ենք եւ իրականացնելու ենք։ Նորից շնորհակալություն եմ հայտնում վստահության համար։ Համոզված եղեք, որ եթե մենք միասին ենք, իրար հետ ենք աշխատում, մեզ ոչ ոք չի կարող մեր ճանապարհից շեղել, մեր գաղափարների իրականացումից հեռու պահել, ինչքան էլ դժվար լինի, ինչքան էլ խոչընդոտներ լինի, դուք արդեն ձեր պահվածքով ապացուցել եք, որ պատրաստ եք դրան, ես կմիանամ ձեզ եւ պետական այդ ինստիտուտը, որ կոչվում է նախագահ ինստիտուտ, իմացեք, որ այդ ինստիտուտը ծառայելու է հենց այդ նպատակների իրականացմանը, ու վերջին նախադասությունը, որպիսի ամբողջական լինի այդ նպատակը, ուղված է լինելու ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, այդ նպատակ ուղված է լինելու նաև մեր աշխարհում մեկ սփռված հայրենակիցներին, այդ նպատակը ուղված է լինելու նաև համամարտկային արժեքների իրականացմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատուրյան, ձեզ ուժ, կորով, համբերություն եւ անսահման իմաստնություն Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը ստանձնելիս, սարգելի պատգամավորներ, հիշեցնում եմ ձեզ, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 127-րդ եւ Ազգային Ժողովի Կանոնակարգ Սահմանադրական Օրենքի 49-րդ հոդվածների համաձայն Հանրապետության նախագահը պաշտոնը ստանձնում է Ազգային